խաղաց լոթեր, ընդրիրքո սիրելի վայրն ու շահիր 30 անմոռանալի ճամփորդություններից մեկը և քո մասնաբաժինը 800,000 անվճար սկիններից։ Աճարաբեթ կետեյեմ, միշտ ստացիր ավելի։ Բարև ձեզ, եթերում 24 TV հարցազրույցն է։ Աղբահանությամբ զբաղվող Սանիտեկ ընկերությունը պատրաստ է Երևանի քաղաքապետարանի հետ կապված խնդիրը բարձրացնել արբիտրաժային դատարան, եթե Երևանի քաղաքապետարանը չընդունի Երևանում աղբահանության խնդրի լուծման իրենց տարբերակը։ Ընկերությունը պատրաստ է երկու ծրագիր ներկայացնելու՝ կարճաժամկետ և երկարաժամկետ։ Կարճաժամկետ ծրագիրը իրենից ենթադրում է համատեղ աշխատանք քաղաքապետարանի հետ, որը կգործարկի նաև իր նոր տեխնիկան, երկարաժամկետ ծրագիր էլ կա, որի համաձայն ընկերությունը պատրաստ է 4 միլիոն դոլարի չափով լրացուցիչ ներդրումներ իրականացնել։ Արդյոք օպերատորը կհեռանա Հայաստանից, թե այդուամենայնիվ երկար ամիսներ ձգձգվող այս հակամարտությունը քաղաքապետարան և Սանիտեկ ի վերջո հանգուցալուծում կստանա։ Տաղավարում թեմայի վերաբերյալ զրուցելու ենք Երևանի ավականու լույս խմբակցության անդամ Թեհմինա Վարդանյանի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Հարգելի Թեհմինա, ասացեք, խնդրեմ, ինչու քաղաքապետարանը դեռևս չի արձագանքել, ինչպես Սանիտեկ ընկերությունն է ասում, իրենց այդ ներկայացրած երկու պայմաններին, այսինքն օգոստոսի 2-ին ներկայացրել են իրենք իրենց կարճաժամկետ և երկարաժամկետ ծրագիրը, սակայն ասում են, որ մինչև այսօր պատասխան չեն ստացել, ինչը իրենց թույլ է տալիս ենթադրելու, որ քաղաքապետարանի համար այս իրավիճակի անհապաղ լուծումը առաջնահերթությունների շարքից չէ։ Չէ, չի կարելի ասել, որ դա առաջնահերթությունների շարքից չէ, ամեն դեպքում ես հուսով եմ, որ դա իսկապես քաղաքապետարանի համար առաջնահերթությունների շարքից է, չեմ կիսում Սանիտեկի այդ մեկնաբանությունը, ինքս տեսել եմ երեք հայտարարությունը, և փաստորեն քաղաքապետարանը իրապես որևէ արձագանք չի տվել այդ տամակներին, բայց սա առաջին անգամ չէ, որ նրանք խոսում են այդ կետերի և լուծումների առաջարկ շուրջ, ինչպես կարճաժամկետ առաջարկների շուրջ լուծումների, այնպես էլ երկարաժամկետ, որովհետև թե Սանիտեկի տնօրինությունը ամսի 2-ին կայացած ասպլիսի ժամանակ ասեց, որ նախկինում էլ են այդ կոնտեքստում առաջարկություններ եղել, և թե քաղաքապետն էլ մոտավոր փաստեց իր հարցազրույցի ժամանակ, որը անմիջապես հաջորդեց ասպլիսին, և կարծում եմ նախապես պլանավորված էր այդ հարցազրույցը, որ պատասխաններ տրվեն, իհարկե չեմ կարծում, որ այդտեղ թե Սանիտեկի ասպլիսներ խոսում, թե քաղաքապետի պատասխանները ամենևին, և այո, փաստացի քաղաքապետարանը ոնց որ թե պատասխաններ չի տվել։ Ես չգիտեմ քաղաքապետարանը և քաղաքային իշխանությունը այս հարցի հետ կապված ինչ պլաններ ունեն և ինչպես են լուծումը տեսնում, բացի այդ աղբահանություն և սանմակրում իրականացնող հիմնարկի ստեղծումից և աշխատանքից, որովհետև զուգահեռ նաև պետք է լուծվեն Սանիտեկի հետ խնդիրները ևս, այսինքն միայն բացել աղբահանության հիմնարկ համայնքային և զբաղվել աղմակրելով, դա դեռ խնդրի լուծում չէ։ Այնուամենայնիվ մենք տարեկան 5 միլիարդ 200 միլիոն դրամ տալիս ենք Սանիտեկ ընկերությանը, ով եւ իրականացնում է աղբահանությունը, եւ փաստացի միլիարդներ արդեն ծախսում ենք աղբահանություն իրականացնելու համար, որն անում է Երևան համայնքը։ Այս խնդիրը պետք է տարանջատել եւ զուգահեռաբար զբաղվել։ Մենք արդեն շուրջ 1 տարի է բարձրաձայնում ենք, խնդրում եւ հորդորում եւ կոչ ենք անում քաղաքապետարան, ուղղակի օրը խզել Սանիտեկի հետ պայմանագրերից մեկը։ Այսինքն իրենք եթե տեսնում են այդ արբիտրաժային վտանգը, իրենք եթե տեսնում են այն հանգամանքը, որ նախկինում ասում էին, դե մենք չունենք տեխնիկա, մենք չունենք, բա որ Սանիտեկը ճաշխատի, բա որ Սանիտեկը թողնի գնա եւ այլ եւ այլ, ես կարող եմ ասել, որ նույն վտանգը եւ 10 ամիս առաջ կար, եւ 3 ամիս առաջ կար, եւ այսօր կա, և վաղը չէ մի օրն է լինելու, այսինքն ըստեղության տարբերություն չկա, երբ է խզվելու պայմանագրերից մեկը։ Իսկ ինչպես 3 ավականու նիստի ժամանակ ես 2 անգամ համառորեն նույն հարցերը տվեցի, որի առաջին պատասխանը
Ստեղության ինքնակենսագրական էր փող քաղաքապետերի կողմից, քաղաքապետարանի աշխատանքի հետ կապված ինքնակենսագրական, ես հարցնեմ պայմանագիրը, եթե սեպտեմբեր ամսվա վերջում մենք ունենանք այն շարժակազմը, որի մասին դուք խոսում եք և որը բավարարելու է մեզ, արդյոք դուք խզելու եք անմիջապես այնտեղի այդ պայմանագրերից գոնե մեկը, իրենք պատմում են ինչ-որ աղբամանների մասին, Դավթաշենի ցանված աղբամանների մասին, որի հետ կապված լուրջ իրավական խնդիրներ կարող են առաջանալ, որտեղ մասնավոր ընկերության գույքն են տեղափոխել։ Եվ տենց ինչ-որ թվացյալ վերացական պատասխաններ պատմաբանական ժանրից անհրաժեշտություն կա այստեղ։ Ես չեմ կարծում, որ քաղաքական որոշման անհրաժեշտություն կա, այսինքն դա հարցի մեկ այլ կողմ է, ես այդպես կարծում եմ, կամ Լույս Խմբակցունը այդպես կարծում է, թե ոչ, բայց նաև այն հարցին, որը ես տվեցի փող քաղաքապետ Սարգսյան Հայկին և մեջ բերեցի բառացիորեն տառացիորեն իր ասածը, որ քաղաքապետն էլ է բազմիցս ասել, որ դա լինելու է քաղաքական որոշում, ստեղության երկրորդ անգամ պնդելուց հետո, որ այդ հարցին պատասխանեն, էլի չտրվեց քաղաքական պատասխան, ես չեմ հասկանում, այսինքն քաղաքական հարց է սանտեկի հետ պայմանագիր խզելը, սանտեկը քաղաքական կազմակերպություն չէ, Սանտեկը կուսակցություն չէ, և ինչ է նշանակում պարոն Սարգսյանի և նախկինում էլ պարոն Մարությանի այդ հայտարարությունները։ Պարոն Մարությանը մի քանի ամիս առաջ նույնիսկ կառավարության նիստի քննարկման ժամանակ ասել էր, որ Սանիթեքի հանդեպ կոշտքայլերի չեն գնում, որպեսզի կոնֆլիկտը ավելի չխորանա և քաղաքի աղբահանությունը ընդհանրապես աղետալի վիճակի չբերի և իրենք էլ կազմակերպելու են համայնքային աղբահանման կազմակերպության ստեղծումը։ Սա արդյունավետ տարբերակ է։ Գիտեք, պարոն Փաշինյանը, դուք մեջբերում եք մի քանի ամիս առաջ արված հայտարարություններից մեկը նաև Հայկ Մարությանի, այո, որն արվել էր կառավարության դահլիճում, եթե չեմ սխալվում, երբ պարոն Մարությանը չկարողանալով միանձնյա գնումներ անել կամ ըստ մրցույթի տենդերի կամազներ բերել, չկարողանալով միանձնյա կամազներ բերել, գնաց կառավարություն դիմեց, որ այնտեղից թույլ տան, որ ինքը մեկ անձից գնում անի, և այդ ժամանակ իսկ արդեն քաղաքում իրավիճակը կոլապսային էր գրեթե, և դրանից առաջ ևս մենք դեռևս հունվար փետրվար ամսից զգուշացրել ենք պարոն Մարությանին, որ ամռանը նման իրավիճակ է սպասվում, և դրան պետք է համակարգային լուծում տալ, այո, և այս բանակցություններին, որոնք տապալվել են, որովհետև գիտեք կապալառուից ինչ-որ բան պահանջելը կարծում առհասարակ սխալ է, որովհետև քաղաքացին ընտրել է քաղաքապետ, քաղաքացին 81% վստահության քվե է տվել մի մարդու, ով տապալել է կապալառուի հետ բանակցությունները, սրանք ինչի մասն են խոսում։ Սանիտեկը, այո, մասնավոր ընկերություն է, այն որ Սանիտեկը վաղուց արդեն շատ վատ է աշխատում, դա մենք վաղուց ենք փաստել, այն որ Սանիտեկն ունի խնդիրներ, դա մենք վաղուց ենք փաստել, բայց այն որ Սանիտեկը ներդրում է արել նույնիսկ այն ժամանակ, որ երկրում քաղաքում իշխանություն չկար, երբ Կամո Արեյանը ժամանակավոր պաշտոնակատար էր և 5 նոր աղբատար մեքենաներ է բերել Սանիտեկը, երեկ ինձ փող քաղաքապետն ասում է, դե մենք դեռ սպասում ենք հրաշքների Սանիտեկի կողմից, ընկերներ, հրաշքների էլ պետք չի ձեր իշխանության օրոք սպասել Սանիտեկից, խնդիրն ինչումն է, ես ուզում եմ հասկանալ, որ մինչև ներկա քաղաքային իշխանության գործունեությունը Սանիտեկն անում էր նույնիսկ ներդրումներ այն ժամանակ, երբ քաղաքում չկար իշխանություն, խնդիրն ինչումն է, 7 ամիս բանակցել և երկողմանի տապալել այդ բանակցությունները, ինչը և դադարացվել է քաղաքապետարանի կողմից, ինչի մասին և քաղաքապետարն էր խոսում, և Սանիտեկն էր խոսում, և 3 ամիս հակամարտության մեջ մտնել մամուլով, կարծում կառավարությունը այստեղ շատ լուրջ մտածելու բան ունի, որովհետև այնուամենայնիվ Սանիտեկը միջազգային ներդրող է, միջազգային կազմակերպություն է, և կառավարությունը չպետք է թևերը ծալած նստի և կողքից նայի, ինչ է կատարվում քաղաքում աղբից սկսած մինչև արբիտրաժ։ Հնարավոր է, որ աղբահանության հետ կապված քաղաքային նոր իշխանությունների պահանջներն են փոխվել, Սանիտեկն ասում է, որ ի սկզբանե երբ որ ստորագրվել է պայմանագիրը, պայմանները լրիվայլ են եղել, հիմա լրիվայլ են ներկայացվում, հնարավոր է, որ դա է նաև պատճառը։ Կարծում եմ դա կապված է
աղբից ավալի մեծացման հետ, այնուամենայնիվ ես այդպես եմ հասկացել այդ հայտարարությունը, ես չգիտեմ ինչ պահանջներ են դրել քաղաքային իշխանությունները, որքանով են մատթափ տվել, որքանով են, ինչի մենք տեսնում ենք հրապարակային անդադար, գուցե եւ սանիտեկի այս պահվածքը որոշակի պայմանավորված լինի նաեւ սրանով, ինչը շատ վատ է։ Ինչը շատ վատ է, այսինքն սանիտեկը ցանկացած պարագայում պետք է իրականացնի պայմանագրով նախատեսած իր լիազորությունները։ Հակառակ պարագայում հարցը լուծվելու է դատական կարգով, բայց եթե սանիտեկն այսօր հանդգնել է մեր երկրի մեջ երկու հայցով մտնի դատարան և պահանջի այն գումարները, որոնք պահում են արվել քաղաքապետարանի կողմից, ես կարծում եմ այստեղ քաղաքապետարանը ևս լուրջ թերացում է ունեցել, որովհետև սանիտեկը այո հանդգնել է, դա անթույլատրելի և անհասկանալի է ինձ համար, մեր երկրում մեզ դատի տալ։ Սանիտեկ ընկերությունը նախապես հայտարարել էր, որ ասուլիս է հրավիրելու Թբիլիսիում, այնուհետև որոշումը փոխեց, իր որոշման պատճառը ի սկզբանե պայմանավորում էր նրանով կամ բացատրում էր նրանով, որ չունեն երաշխիքներ, որ ընկերության բաժնետերերի և ներկայացուցիչների նկատմամբ չեն իրականացվի ոչ իրավաչափ հետապնդումներ։ Արդյոք այս ընթացքում եղել է որևէ դրվակ, որը կարող էր ստիպել, որպեսզի նրանք որոշակի վախ ունենան։ Կամ իրեն սիրտը վախ ընկներ։ Նա արտահայտման խնդիր չի ունեցել և միշտ ապահով է եղել այս երկրում, միշտ ամեն դեպքում նման նախադեպ չի եղել կամ նման հայտարարություն չի եղել այդ ընկերության կողմից։ Կարծում դա պայմանավորված է այնուամենայնիվ այն քրեական գործով, որի մասին ասլիսի ժամանակ խոսեցին, ինչը չեմ կարող իրականում մեկնաբանել, որովհետև իրենց դիտարկմամբ, իրենց իրավաբանի դիտարկմամբ պեկը գործ է հարուցել անհիմն, որովհետև ասում էին մի քանի անգամ շեշտեցին, որ դա անօրինական է հարուցված քրեական գործը, որովհետև այդ միջազգային կոնվենցիայից ելնելով իրենք և նախկինում և հեղափոխությունից հետո դիմել են համապատասխան մարմիններ, որտեղ և իրենց ասել են, որ այո, այդ օրենքը նաև տարածվում է ձեզ վրա։ Եվ ինչ է պատահել հետո, իրավաբան չեմ, գործինել տեղյակ չեմ, չեմ կարող ասել, ասում երկու դիտարկումները։ Քաղաքապետարանը առհասարակ դրա մասին չի խոսում, որովհետև մեկնաբանում է, որ դա ՊԵԿ-ի և դատարանի գործն է։ Թե ինչու էր սանիտեկի տնօրինությունը որոշել Թիֆլիսում ասուլիս հրավիրել, կարծում պայմանավորված է դրանով, ինչը ամենևին չի արդարացնում ոչ այդ ընկերությանը, ոչ նա տնօրինությանը, որովհետև դա անթույլատրելի էր և մենք դրա նախորդ օրը, կայանալիք ասուլիսի նախորդ օրը, պարոն Խարժակյանը, Լույս Խմբակցության ղեկավարը, ասուլիս տվեց և մեր ամբողջական դիրքորոշումը հայտնեց, որ դա անթույլատրելի է և խնդրում կոչ ենք անում, հորդորում ենք սանիտեկի տնօրինությանը վերադառնալ Հայաստան և ասուլիսը տալ Երևանից, որովհետև ըստ էության սանիտեկը գործունեությունը ծավալում է Երևանում, ոչ թե Թբիլիսիում, երրորդ երկրում, երրորդ երկրին խառնել մեր ներքաղաքային խնդիրների մեջ ուղություններից։ Գուցե եւ ունեն, գուցե չեմ բացառում, որ իրապես ունեն։ Այսինքն կարող է լինել ինչ-որ մեկը կամ ինչ-որ բան, որից իրենք վախենում են։ Դե իրենց վրա հարուցված քրեական գործ կա, այսինքն եթե գործը հարուցված է ընկերության վրա, դա անմիջականորեն տնորենի վրա եւս կարող է հարուցվել անձնապես, այսինքն գործադիր տնորենը պարոն Նիկոլաս Թավիլն է և գուցե և խնդիրներ առաջանա, չեմ կարող ասել, դա երևի ավելի ճիշտ կլինի սանիտեկի իրավաբանները դրա մասին խոսեմ բարձրաձայնեն, չեմ պատկերացնում։ Հայտնի է, որ սանիտեկը լիբանանյան ընկերություն է, բայց մենք հաճախ ենք հայկական մամուլում տեսել հրապարակումներ, որ այս ընկերությունը ինչ-որ առումով կապված է նախկին իշխանավորների կամ իրենց ներկայացուցիչների որևէ մեկի հետ կամ շրջանակի հետ։ Սանիտեկը սա մշտապես երկել է, բայց հիշում ենք նաև, որ Հայկ Մարությունյանը պատեհ առիթով ասել էր, որ սանիտեկը իրեն հայտնել է, որ իրենք Տարոն Մարգարյանի հետ ունեցել են բանավոր պայմանավորվածություն, նույնիսկ իշխանափոխությունից հետո, երբ որ այս խնդիրներն առաջ եկան, որոշ փորձագետները ասում էին, որ սա տպավորություն թողում, որ սանիտեկը կազմակերպած սաբոտաժ է անում ներկայ իշխանություններին, արդյոք սա հնարավոր է թե ոչ, և տեսնում եք արդյոք կապեր, որ կարող է նաև այդ բանավոր պայմանավորվածության պատճառով նաև լինել սանիտեկի այս բարգագիծը կամ
զուտ խնդիրը քաղաքական լինի։ Գիտեք, լրիվ անհիմն եմ համարում և պարոն Մարությանի այդ հայտարարությունները և հասարակության մեջ շրջանառվող այդ բամբասանքները, որովհետև չունենք որևէ փաստարկ։ Չունենք որևէ պաստարկ։ Ես չեմ պատկերացնում որևէ տնտեսվարող, ով միլիարդներ ընդվորում միջազգային կազմակերպություն։ Եթե դա լիներ հայաստանյան կազմակերպություն, գուցե եւ, բայց երբ միջազգային կազմակերպությունը միլիարդավոր դոլարների վնաս է կրում ում համար, տարուն մարքանի, թե նախկին իշխանությունների, ամեն դեպքում պարոն Մարությանը վերջին շրջան սովոր է ինչ-որ ըստ իր ասացի օդից կախված լուրերով կամ սև մամուլով կամ բամբասանքային տեղեկություններով տեսակետներ հայտնել, և ես հիմա ևս խնդրում եմ պարոն Մարությանին և հասարակ ության անդամներին, եթե կան նման բան, ընկերներ, ասեք մենք էլ իմանանք, հիմնավորեք, ցույց տվեք մեկ փաստարկ, որ մեկ մեքենա, բազմաթիվ անգամներում ես այդ խոսակցությունը լսել, դեռևս 1-2 տարի առաջվանից, բայց չունենք որևէ փաստարկ։ Չունենք որևէ փաստարկ, այն որ Սանիկ տեկը խայտառակ է ծավալում իր գործունեությունը, այն որ վատացել է քաղաքի վիճակը, սա միանշանակ է, սա անհերքելի է, այն որ չի կատարում պայմանագրով նախատեսված իր պարտականությունը, սա ևս անհերքելի է, բայց ամեն ինչ փաթեթավորել նախկին իշխանությունների տակ, տարբեր կազմակերպությունների մտցնել տարբեր իշխանությունների տակ, այսինքն ով խոսում է, որ այսօր արևը մի քիչ ուշ է դուրս գալիս կամ մի քիչ շուտ է մայր մտնում, այ նախկին իշխանություն ների ժառանգությունը, դե լավ էլի, ներկա իշխանությունների 10-11 ամսվա ընթացքում, որ քարն են դրել, որ քարի վրա, խնդիրը սրանում է, ուղղակիորեն ներկա իշխանությունները սովոր են սենց գերեզմանից հանեն նախկին իշխանություններին, մի երկու բան ասեն, ինքնահաստատվեն, էլի դնեն գերեզմանի մեջ, կանցնի մի շաբաթ, էլի կհանեն, էլի կինքնահաստատվեն, սա շատ սխալ վարքագիծ է։ Ամփոփենք զրույցը, երեք ավականում նիստը չէր ղեկավարում քաղաքապետը, իդեպ սա հումորի տեղիք էր նաև տվել, և բացի դրանից մի հրապարակում աչքովս ընկա, որ նա պատրաստում է իր հրաժարականի դիմումը, որովհետև ուղղակի չի կարողանում ամենակարևոր հարցը լուծել։ Գիտեք, մենք պրակտիկայում ունեցել ենք թե ելք խմբակցության գործունեության ժամանակ, թե լույս խմբակցության գործունեության ժամանակ, այսինքն ավականի լինելու այս, ավականու անդամ լինելու այս ժամանակահատվածում, մենք պրակտիկայում ունեցել ենք ընդամենը մեկ դեպք, երբ առաջին տեղակալն է վարել նիստը, դա եղել է պարոն Արեյանը, և այդ բայդրությամբ քաղաքապետի հետ կապված լավ բաներ տեղի չէին ունենում, որին և հաջորդեց հրաժարականը։ Ներկայումս չեմ կարող մեկնաբանել, այն ամենայնիվ, եթե չեմ սխալվում, պարոն Հրաչյա Սարգսյանը ասել է, որ պարոն Մարությանը վատառող չի այդ իսկ պատճառով, բայց թե ինչ կա դրա տակ, չեմ կարող ասել։ Հանկական թիմի անդամ չեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար։ Իմանապես։ Այսքան ներկահանդիպենք։